2017-ի ամռանը Թուրքական բանտից փախստի դիմաց եւ Հարեւան Հունաստանում ապաստանած Պոլսահայ Հայտի դիմտavorakan հրաապարակախոս Սևան Նիշանյանին ունական իշխանությունները կարող են արտաքսել Թուրքիա։ Այս մասին սոցիալական ցանցի իրեջերում ահազանգել են Նիշանյանի ինը։ Հունաստանի քաղաքացիություն ունեցող ինը հայտնել է, որ իր հետ ապաստանած լինելու հիմքով Նիշանյանին ստացած քացության իրավունքը դեկտեմբերի 29-ին տեղական իշխանությունները չեն երկարաձգել, իսկ հյորթորը նա ոստիկանական բաժանմունքի կանչվել։ Մեկ ժամ սպասեցնելուց հետո նրան ձերբակալել են պատճառաբանելով, թե կացության ղարքավիճակի ժամկետը մեկ օր առաջ լրացել է եւ Նիշանյանը արդեն անօրինական է գտնվում Հունաստանում։ Հերացուրուն ազատությանը փոխանցեց, որ ստեղծված իրավիճակի պատճառը բյուրոկրատական խառնաշփոթն է։ Նրա խոսքով սпасում են, որ դատախազությունը վաղը պետք է ուսումնասիրի Նիշանյանի գործը եւ որոշի, թե որ երկիրᱮն է արտաքսվելու։ Թուրքիայի քաղաքացի մտավորականը 2019-ին նաև Հայաստանի քաղաքացիություներ ստացել։ Ունաստանոմ ու Հայաստանի դեսպանությունը հայտարարել է, թե Ջանկերե Գործադրում Նիշանյանին աջակցելու համար։ Դեսպանությունը տեղյակ է Պոլսահայ մտավորական Հայաստանի Հանրապետության քաղաքացի Սևան Նիշանյանի շուրջ ցավալված ցորսընթացից եւ ձեռնարկում է բոլոր հնարավոր քայլերը խնդիրը կարգավորելու նպատակով՝ ասված է դեսպանության տարածած հաղորդագրությունում։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանության ներկայացուցիչն այսօր հայցարել է Սամոսկորսու ոստիկանական այն բաժանմունք, որտեղ գտնվում է 65-ամյա մտավորականը՝ ցանոթացել պայմաններին։ Դες փանատնից ազատության այլ մանդրամասներ չհայտնեցին պատճառաբանելով գործի նուրբ բնույթը Հերացուրույի փոխանցումը Հայաստանի դիվանագիտական ներկայացուցչությունը ամեն ինչ անում է, որ պեսի արտաքսվելու որոշման դեպքում Նիշանյանը ոչ թե Թուրքիա, այլ Հայաստան ուղարկվի։ 2014-ին Սևան Նիշանյանը ավելի քան 11 տարվա ազատազրկման էր դատապարտվել Իզմիրի Շիրինջա գյուղում գտնվող իր սեփական այգում ապօրինի շինարարություն կատարելու մեղադրանքով։ Մինչև 2017, -2017 թվականի ամառ նա գտնվում էր Իզմիրի Ֆոչայի բաց ռեժիմի բանդում։ Տարիներ շարունակ Նիշանյանին ազատ արձակելու կոչեր հնչեցնող մտավորականները պնդում էին, որ նրան ազատաձրկել են թուրքական իշխանություններին եւ պաշտոնական պատմագրությունը քննադատելու համար։ 2013-ին նա 13.05-ով ազատաձրկվել էր իր հրապարակ համ մուհամեդ մարկարային՝ ղիրավորելու պատճառով։ 2008-ին Թուրքիայում մեծ աղմուկ է հանել Նիշանյանի հեղինակած Սխալ հանդրաբետություն կամ 51 հարց կեմալիզմին եւ Աթաթուրքին դիրքը, որտեղ նա անդրադառնում է Հայոց ցեղասպանությունը նշելով, որ ժամանակակից Թուրքական պետությունը հայերի հույների եւ ասորիների ցեղասպանությունների հետևանք է։ Նիշանյանի նկատմամբ հետապնդումները սկսվեցին Գրքի հրաπαրակումից հետո։ Եթե հունական դատարանը որոշի Նիշանյանին արտաքսել Թուրքիա, նրան Գրքին ազատաձգում է սպառնում։